Մարտես, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակար Մենակ Աբրահամյանի հայտարարությունը։ Գրկնակի երկրաշարժ Արեմտյան Հայաստանի Վանդարացքին։ Արման Թաթոյան Ադրբեջանի նախագահի եւ Թուրքիայի առաջին դիկնոջ խոսակցության տեսակրությունը ուղարկած է Եվրամիության ղեկավարությանը։ Հերոմի Բա Ֆրանցիսկոսը հիշել է իր այցը Հայաստան եւ մտահոգություն հայտնած է Արցախի հակամարտության գաբակցությամբ։ Ադամ Շիֆ. Ամերիկա Միացյալ Նահանգները պետք է գործ հետևակներ սահմանի Ադրբեջանի նկատմամբ։ Սևրի տասնակիրեն ահապեկված Թուրք հասարակությունը։ Ֆրանց կամարդիկ Արթուր Բազեյանը դարձած է Եվրոպայի չեմպիոն։ Հարգելի ընկերներ, սիրելի հայրենագիցներ, որպես Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ, ես այցելեցի Հայաստան եւ Արցախ, որտեղ 44 օր տևած ցեղասպան ագրեսիայի արդյունքին 6000 մարդ զոհվեցավ եւ շուրջ 10000-ը վիրավորվեցան։ Նպատակ ունի մաչակցելու բոլոր այն մարդկանց, ովքեր պատերազմեն ետկաբրին հետ դրամատիկ ցնցում եւ ունին հադուկ աճակցության գարիկ, որբեսի կարողանան հաղթահարել ֆիզիկական եւ հոգեբանական վերքերը։ Անոնք կարիք ունին հադուկ աճակցության հաղթահարելու առօրյա կյանքին հաջող ճնշող ֆիզիկական և հոգեբանական դրավման, հատկապես երբ անհայտ են վնասվածքի հիմնական պատճառները։ Ես կցանկանայի անդրադառնալ միջազգային իրավունքի հարկերու խնդիրին կապված Բարոն Մարյանի ելույթի հետ, որ այս տարվա ապրիլին խոսեցավ Արցախի հայկական տարածքի մասին հետևյալ արդահայտությամբ. «Սրանք վիճելի հողեր են, որոնք միջազգային իրավունքի համաձայն ադրբեջանական են. Մենք կյանքի որակի մեր ընտանիքի անվտանգության, սպավածության և գրթության, առողջության, մշակույթի և մեր պատմության նկատմամբ հարգանքի բաբանումը մեր ժառանգության հիմքն են»։ Այդ հասարակությունը, որը արդարացիորեն մասնակցեցավ առաջին համաշխարհային պատերազմեն ետք միջազգային իրավունքի ձևավորմանը, որուն կբաշխաներ 1917-1920 թվականներուն Ֆրանսիայի նախարարներու խորհրդի գարգարուն նախագահ Ժորժ Գլեմանսոնը, ով նաև վարի դեղակալ էր այնուհետև սենատոր։ Ես միջազգային օրենքը կբաշխանեմ եւ կբաբանեմ 1920-ին Ֆրանսիայի կողմէ Սևրի պայմանագիրը ստորագրելու իրավունքը եւ անոր գիրարումը, ոչ թե 1921-ի խորհրդային օրենսդրությունը, որը կապ չունի միջազգային իրավունքի հետ եւ որը պատճառ դարձավ պատերազմներու եւ ցեղասպանություններու։ Այդ օրենսդրությունը հանգեցուց 1920 թվականին ճանաչված Հայաստանի մասնատմանը, ինչպես կլավոր սարո պատերազմեն 70 տարի ետք Ֆրանսիայի խորհրդարանի անդամներն մեկ այսօր կբաշխանե Ստալինյան և սովետական օրենսդրությունը և կհաստատի այնպիսի երևույթների, ինչպիսին են Ադրբեջանը և Թուրքիան, որոնք կաճակցին Փնիկ հայ բնակչության 2020 թվականին փնաչնչած թագվիրականներու հորդաներու կողմէ։ Հայտարարությունը ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Ըստ աղետներու և արդակարգ իրավիճակներու կառավարման նախակահության տարածած հայտարարության, Արեմտյան Հայաստանի Վաննահանգին մեջ տեղի ունեցել է 4.2.6 բալ ուշքնությամբ 2 առանցին երկրաշարժ։ Երկրաշարժերը գրանցվել է Դուշպա շրջանին։ Հայտնի է, որ երկրաշարժի էպիկենտրոնը երկրի մակերևույթեն 6.87 կիլոմետր խորության վրա է։ Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը Ադրբեջանի նախագահի եւ Թուրքիայի առաջին դիկնոջ միջև հայքերիներու վերապերյալ խոսակցության տեսանյութը լրացուցիչ նամակներով ուղարկած է Եվրամիության բարձրագույն ղեկավարությանը։ Արման Թաթոյանը այս մասին գրած է Facebook-ի էջին։ Ադրբեջանի նախագահի եւ Թուրքիայի առաջին դիկնոջ միջև խոսակցության անհերքելի տեսանյութ աբացույցը այսօր լրացուցիչ նամակներով ուղարկել եմ Եվրամիության բարձրագույն ղեկավարությանը։ Առաջին Եվրոպական խորհրդի նախագահին, երկրորդ Եվրոպական հանձնաժողովի նախագահին, երրորդ արդակին գործերու եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչին։ Տեսանյութը աբացույցի առ այն, որ հայկական կողմի բոլոր քերիները Ադրբեջանի մեջ բահված են բադանթի վիճակով քաղաքական սակարգություններու արևդուրի համար։ Հետևաբար, քերիներու նկատմամբ բոլոր դատավարությունները գեղձ են, իսկ կալանավորումները արգելված բադիժ։ Նամակներուն մեջ ցույց կտան, ինչպես ադրբեջանական իշխանությունները կմոլորեցնեն միջազգային հանրությանը, այդ թվին Եվրամիության։ Նամակներուն մեջ փաստերով գայակոչում բարձրացել է հայկական կողմի քերիներու անհաբաղ վերադարձի հարցը, իբրև անվերաբախ կատարման ենթակա բարդաթիր միջազգային պահանջ գրած է Թաթոյանը։ Հերոմի Բա Ֆրանցիսկոսը լուրջ մտահոգություն հայտնած է աշխարհին, այդ թվին Պաղեստինի, Սուրիայի և Կովկասի մեջ չի դադարող սուր հակամարտություններու կապակցությամբ, հայտնած է vaticannews.va-ը։ Հունիսի 24-ին Վատիկանի մեջ թիմելով ՌՈԱԿ-ի գրոնական գազմագերբության անդամներուն, որը գսպավի արևելյան կաթոլիկ եկեղեցիներուն օգնություն դրամատրելով, սրբազան քահանայապետը հիշել է 2016-ին Հայաստան գադարած այցը և թե ինչպես քարեքին փենոմենային հայոց կաթողիկոսի հետ աղավնիներ բաց թողած է երկինք իբրև խաղաղության մաղթանք Կովկասի ողջ տարածաշրջանին։ Ցավոք, այս տարածաշրջանին վերջին ամիսներուն նորից վերքը հասավ։
Եվ հետևաբար ես շնորհակալություն գայտնեմ ձեզի այն ուշադրության համար, որը դուք հատկացուցած եք Վրաստանին եւ Հայաստանին, որբեսի կաթոլիկ համայնքը շարունակե ավետարանական կյանքի նշան եւ խթան մնալ, ամփոփել է Ֆրանցիսկոսը։ Արցախի մեջ հակամարտությունն ետք Ադրբեջանի գոմե մարդու իրավունքներու շարունակական ոտնահարումը անընդունելի է։ Այս մասին գրած է Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսական Ադամ Շիֆը, գփոխանցե panorama.am-ը։ Ռազմակերիներու հետապնդումը միջազգային կոնվենցիաներու գոբիտ խախտում է, եւ Ադրբեջանի գոմե մարդու իրավունքներու եւ միջազգային իրավունքի գոբիտ անդեսման հետակավգայություն։ Մինչ մենք կշարունակենք աշխատել հայ ռազմակերիներու անհապաղ ազատարձակման ապահովման ուղղությամբ, Միացյալ Նահանգները պետք է գործ հետևանքներ սահմանի Ադրբեջանի նկատմամբ եւ դադարեցնե գասեցումը, որը թույլտված է Ամերիկա Միացյալ Նահանգները ռազմական օգնությունը Բաքուի ռեժիմին։ Մենք պետք չէ թույլտանք, որ Ադրբեջանը անպատիժ խախտե մարդու իրավունքները եւ ոտնահարե միջազգային նորմերը, գրած է կոնգրեսականը անդրադառնալով Բաքուի մեջ հայ ռազմակերիներու նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումներուն։ Թուրքական հասարակությունը համարձակություն ունի քննարկելու հայկական հարցը եւ հայերու նկատմամբ իրականացված ցեղասպանությունը, որը պետք է հատուկ նշանակություն ունենա Թուրքիայի յուրաքանչյուր սոցիալական շերտի համար։ Եթե անգեղ զլանք այս առումով չենք ժխտեր, որ Թուրքիայի թաժան վերապերմունքի փարոյական հիմքը վերցված է հայ ժողովրդի վշտերով ու արցունքներով լի էջերով։ Թաներակչամը գշեշտ է, որ Թուրք ժողովրդի ինքնության հիմքը եղած է այս վիճակը։ Իրականությունը այն է, որ ցեղասպանության միջոցով ոչնչացնելով արևմտյան Հայաստանը ստեղծվեց Թուրքիան։ Թուրքիայի հանրապետության ղեկավարները նշանավոր անհատում այս իրողությունը այսպես բացատրած էր։ Ցավոք, թուրքական հասարակությունը չի կարող ուշ գտնել իր մեջ եւ մաքրել այդ սև փիծը իրենց ճակատեն։ Մինչև գոգորտ հանցագործությունների մեջ խրված թուրքական պետությունը, թե ինչպիսի բադիժ կստանա եւ ինչ տասկը կաղե անգե ու գտարն արեմոտքի խնդիր, նույն ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Պրենսկամարդի մինչև 22 տարեկաններու Եվրոպայի առաջնության բոլոր մրցակիցներուն հաղթեց ու բատվահարթագին ամենավերին աստիճանին գանքնեց 56 կիլոգրամ քաշային Վլադիմիր Ենգիբարյանի անվան մարզաթբրոցի Սան Արթուր Բազեյանը։ Վերջերս եզրափակիչին նոկաուտով հաղթեց իրլանդացի Ադամ Բրային Հեսյոնին։ Երկրորդ ռաունդին հայ մարզիկի ուշքի հարվածներեն ետք մրցավարը երկու անգամ դադարեցուց մենամարդը ու հաշիվ բացավ, ու եթե առաջին թեպքին իրլանդացի մրցակիցը կարողացավ շարունակել պայքարը, ապա երկրորդ թեպքին մրցավարը դադարեցուց մենամարդը։ Արևմտյան Հայաստանը կշնորհավորե մեր երիտասարդ մարզիկին և գոմախտե նորանոր հաղթանակներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք կանցասար համույթ Մովսես Քորքիսյանի հիշատակին։Ես արևմտյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։